Peter Suryan'a Amerika'yı Միացյալ Նահանգներում հայտնի գրող, հրապարակախոս և անգլերեն լեզբիու գրականության պրոֆեսոր է։ Ծնվել է 1933 թվականին Բոստոն քաղաքում։ Կրթությունը ստանալով Ֆիլիպսի Ակադեմիայում և Հարվարդի համալսարանում, բնակվել է Եվրոպայում, 2 տարից առել Գերմանիայում տեղակայված ամերիկյան բանակում։ Տիրապետում է նաև ֆրանսերենին, իսպաներենին ու գերմաներենին։ Կատարել է երկկողմ թարգմանություններ, ստեղծագործել է ֆրանսերենով։ Ներկայումս Նյու Յորք նահանգի Անայնդեյլ քաղաքի Բարդ քոլեջի անգլերենի պրոֆեսոր է։ Տաղանդարշատ այս մարդու վաստակի կողքով անտարբեր չէր անցել նաև Վանաձորի մարզային գրադարանում հավաքված մտավորականությունը, գրողների միության մարզային բաժանմունքը։ Սուրյանը հեղինակ է 3 վեպերի՝ «Միրի», «Լավագույնը և վատար ժամանակներից», «Դարպայզ և բազմաթիվ պատմվածքների»։ Հրատարակել է նաև էսեների ժողովածու։ «Միրի» վեպը նվիրված էր բանաստեղծի 80-ամյակին։ Վեպը հրատարակվել է, երբ բանաստեղծը ընդամենը 24 տարեկան էր։ Հրատարակել եմ 4 կամ 5 լավ գրքեր, եւս 2-3-ը վատը չեն կամ ոչ այնքան լավը։ Երբ այս վեպը գրեցի, իբրև գրող հասկացա, որ մարդկանց ասելիք ունեմ։ Երեք ինչպես որ հիմա գսենք, երեք մասի քրված է եւ երեք տարբեր անցերու աչկով նույն տեսակ տեպկերը կբատմվի եւ կտեսնես, թե ինչպես տարբեր գերբարները տարբեր ծևեր են առնում։ Եվ հետո եթե կարդաս աս վեբ սկիսը բիրի գարձես, որ հունական կամ հունա ամերիկյան բատմություն ունե, բայց ինքը թերևս այդպես կրած է իր երասարտան մեջ, որպեսի չի փածահայտորեն հայրու մասին չի լինի, բայց եթե ուշադրությամբ կարդաս, կտեսնես, որ գերբարները շատ առնչություն ունին հայրուն հետ, եւ հավանաբար նույնիսկ իր անսայան կյանքեն մի քանի թրվակներ կան, եւ լավ քրված վեպ մնա։ Լորու Մարսպետ Արթուր Նալբանդյանը Փիթեր Սուրյանի վաստակը բարձր գնահատելով հեղինակի համար պատրաստել էր անակնկալ պատվոգրի տեսքով, որը նվիրվում է սփյուռքահայ գաղութում հայկական ոգին միշտ բարձր պահելու, ազգային արժանիքները պահպանելու համար։ Նրա մեծ վաստակն արտահայտված է իր իսկ ստեղծագործության տեսքով, քանզի վեպը գրված է քնարական ոճով, մտորումների ու վերհուշտերի զգացական ապրումների հիման վրա, եւ ենթատեքստում նկատի ունի հայկական թեման, չնայած որ գլխավոր հերոսները հույներ են։ Այս ցիրողությունը Սուրյանին հնարավորություն է տալիս վեպը կառուցել ուսանողների սիրո պատմության շուրջ, բայց այնուամենայնիվ որոշակի հեռավորությունից եւ անկողմնակալ կերպով ամբողջացնում է հայկական կյանքի բացահայտումը։ Գիրքը թարգմանել է Արամ Արսենյանը։ Կպահ է հրակրանը իր քրելա ծևնալ շատ նուրբ է, եւ փախտավորենք, որ շատ հաջող թարգմանությունը դե ունեցավ դա անտավոր թարգմանիչը Մգոմե Արամ Արսենյան, որ իր ուրիշ երկու կորձեր ալ թարգմանել է, ասկե առաջ դարբասը, որ այդ կորձը ավելի զուտ ավելի ուշ կրած է, երրորդ վեպն է, զուտ հայկան նյութի մասին է, ծասպանության հետ ալ առնչություն ունի, եւ ամերիկա հայության հետ սերունդային սերունդներու հարցնակա մեջը, եւ ակե առաջա բատմվածներու հավաքածոմ ընտրիկ օդարների հետ թարգմանվեց առաջին օր հայրը։ Ուրեմն շատ ուրախ է ինքը, որ Հայաստանում ալևս գկարտացվի նոր ուժ կստանա, նոր թափ կսա։ Ես ալ ուրախ եմ, որ ասպեսի մեր կարևորակույն ավակրողները մեկը հիմա ասպես նոր կյանքը ստացավ։ Փիթեր Սուրյանը Հայաստանի այցելել օտարագիր հայ գրողների համաժողովի շրջանակներում, որը կայացել էր Ծաղկաձորում, եւ 15 երկրներից Հայաստանին ժամանել օտարագիր մոտ 40 գրողներ։ Սուրյանի արձակին բնորոշ է բազմազան թեմաների արծարծումը. հայրեր որդիներ, սիրային եռանկյունի, դասակարգերի խնդիրն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հարուսների պերճանքն ու թշվառությունը եւ այլ նրբություններ։ Վաստակավոր այս մարդու գրական ժառանգությունն արդեն իսկ զգացնել է տալիս նրա իբրև լավ մարդ լինելու կոչումը։ Ոստի եւ ապագայում Վիպաստանին կսպասվեն նորանոր հանճարեղ վեպեր եւ գաղափարներ։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լորի հերոստանգերություն։